Լեհաստանի նախագահ Կարոլ Նավրոցկին մեղադրել է ԽՍՀՄ-ին Հոլոքոստին մեղսակից լինելու մեջ։ Նրա խոսքով՝ Երկրորդ համաշխարհային պատերազմի բռնկման համար պատասխանատվություն է կրում ոչ միայն նացիստական Գերմանիան, այլև Խորհրդային Միությունը։ Նա նշել է, որ հենց այս պատերազմն էր, որ հանգեցրեց Հոլոքոստին, ԽՍՀՄ-ին դարձնելով մեղսակից այս ողբերգությանը։ Ադրբեջանում Իրանի դեսպանատունը դատապարտել է Իսրայելի արտգործնախարար Գիդեոն Սաարի՝ Բաքու այցի ժամանակ արված միջամտողական և ստահոդ հայտարարությունները, հաղորդում է Ֆարսը։ Դիվանագիտական առաքելությունը Իսրայելի արտգործնախարարի հայտարարություններն անվանել է միջամտողական, սադրիչ և լիովին կեղծ։ Այն ռեժիմի ներկայացուցիչը, որը հիմնադրվել է ահաբեկչության, բռնազավթման և պաղեստինյան ժողովրդի գաղութային ցեղասպանության հիման վրա, ռեժիմ, որի բնույթը սերտորեն կապված է բռնազավթման, ահաբեկչության հետ և որի պատմությունը լի է մարդկության դեմ կազմակերպված հանցագործություններով և ցեղասպանությամբ, մասնավորապես կանանց և երեխաների կոտորածներով, չունի իրավական կամ բարոյական լեգիտիմություն խոսելու մարդու իրավունքների կամ այլ երկրների ներքին գործերի մասին, հայտնել է դիվանագիտական ներկայացուցչությունը։ Կիևի իշխանությունների կողմից Ռուսաստանի հետ հակամարտության երկարաձգումը կվնասի Արևմուտքին։ Նման հայտարարությամբ հանդես է եկել ամերիկացի լրագրող և ռադիոհաղորդավար Սքոթ Հորթոնը։ Փորձագետի խոսքով՝ Արևմուտքը սկզբից հասկացել է, որ ուկրաինացիները չեն կարողանա հաղթել Ռուսաստանի դեմ հակամարտությունում։ Սակայն Հորթոնի կարծիքով՝ խնդիրը հաղթանակը չէր, այլ պատերազմը որքան հնարավոր է երկարաձգելը։ Ուկրաինացիները Արևմուտքի համար կարևոր չեն, բայց ռուսներն են կարևոր, և ռուսներին վնասելը վերջնական նպատակն է, նշել է նա։ Այժմ Իրանի Իսլամական Հանրապետության ուղղությամբ հսկայական նավատորմ է շարժվում։ Նման հայտարարությամբ հանդես է եկել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ «Հուսով եմ, դրա կարիքը չի լինի, բայց այն շատ հզոր է», նշել է ԱՄՆ նախագահը։ Վերջինս ընդգծել է, որ Իրանի ուղղությամբ շարժվող ուժերը ավելի մեծ են, քան նրանք, որոնք օգտագործվել էին Վենեսուելայի դեմ։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին մտադիր է ԱՄՆ-ից ուղղակի անվտանգության երաշխիքներ ստանալ Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Ուկրաինայի ներկայացուցիչների հաջորդ եռակողմ հանդիպման ժամանակ Արաբական Միացյալ Էմիրություններում։ Այս մասին հայտարարել է ավստրիացի գնդապետ և ռազմական փորձագետ Մարկուս Ռեյսները։ Զելենսկին հայտարարել է, որ ԱՄՆ-ի և Ուկրաինայի միջև կա փաստաթուղթ, որն արդեն պատրաստ է ստորագրման։ Այն նման կլինի ՆԱՏՕ-ի պայմանագրի 5-րդ հոդվածին։ Զելենսկին հույս ունի անվտանգության երաշխիքներ ստանալ, նշել է փորձագետը։ Այսօր հունվարի 28-ին հայկական բանակի կազմավորման 34-րդ տարեդարձն է։ Քաղաքացիներն ու քաղաքական գործիչներն այցելել են Եռաբլուր զինվորական պանթեոն՝ հարգանքի տուրք մատուցելու իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին։ Հայաստանի զինված ուժերի տոնը հաստատվել է 2001 թվականի հունվարի 6-ին Հայաստանի Հանրապետության նախագահի ստորագրած Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքով։ 2002 թվականի նոյեմբերի 20-ին Հայաստանի Սահմանադրության մեջ լրացում է արվել, համաձայն որի հունվարի 28-ը սահմանվել է որպես ոչ աշխատանքային օր։ Հայաստանի բանակի տոնը նշվում է հունվարի 28-ին, քանի որ 1992 թվականի նույն այդ օրը ընդունվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ որոշումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել բանակի օրվա առթիվ։ Մեր բանակն անցել է ձևավորման բարդ ժամանակաշրջան, բայց այսօր կարող ենք արձանագրել, որ ունենք բանակ, որը փոխվում և որի պաշտպանունակությունն ավելանում է ամեն օր։ Վերջին տարիներին հսկայական ներդրումներ և բարեփոխումներ ենք արել մեր բանակում։ Այն, ինչ բանակում իրականացվել է վերջին տարիներին, անկյունաքար է մեր պետության հարատևության, անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության համար։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, մենք պատերազմի չենք պատրաստվում, որովհետև պատերազմ չի լինելու։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղություն է հաստատված և խաղաղությունից ավելի հուսալի անվտանգության երաշխիք չկա։ Մենք ուժեղացնելու ենք անվտանգության այդ ամենահուսալի երաշխիքը։ Ուժեղ բանակ չունեցող երկիրը խոցելի է և կարող է գայթակղիչ լինել ագրեսիայի համար։ Հայաստանի Հանրապետությունն այսպիսին չպիտի լինի երբեք։ Փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը, ասված է Նիկոլ Փաշինյանի ուղերձում։ Կարգալույծ է հռչակվել Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Սույն թվականի հունվարի 27-ին Գարեգին II ծայրագույն պատրիարք և Ամենայն Հայոց կաթողիկոսը ընդառաջ Գերագույն հոգևոր խորհրդի հունվարի 27-ի որոշման հայրապետական տնօրինությամբ կարգալույծ է հռչակել Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանին։ Կարգալույծության համար ի մասնավորի հիմք է ծառայել, որ նա վիճարկել է Մասյացոտնի թեմի առաջնորդի պաշտոնից ազատվելու և մայրավանք վերադառնալու վերաբերյալ հայրապետական տնօրինությունը, խոչընդոտելով Մասյացոտնի թեմի բնականոն գործունեությունը և դատական իր հայցով առիթ ու պայման ստեղծել իշխանության պատկան կառույցների կողմից ներեկեղեցական կյանքին միջամտելու համար։ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը կանոնական շեղումներով և կարգազանց գործողություններով դրժել է հնազանդության ուխտը։ Կարգալույծ եկեղեցականն այսուհետ կդասվի աշխարհականների շարքին Արման Սարոյան ավազանի անունով։ Ստրասբուրգում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ստորագրել է արհեստական բանականության, մարդու իրավունքների, ժողովրդավարության և օրենքի գերակայության մասին Եվրոպայի խորհրդի շրջանակային կոնվենցիան։ Կոնվենցիան միջազգային առաջին իրավական փաստաթուղթն է, որը նպատակ ունի ապահովել մարդու հիմնարար իրավունքների պաշտպանությունն արհեստական բանականության կիրառման ոլորտում։ Կոնվենցիայի ստորագրումը հնարավորություն կտա միջազգային գործընկերների հետ սերտ համագործակցության միջոցով զարգացնել արհեստական բանականության կիրառման ոլորտին առնչվող իրավական դաշտը։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը շնորհակալություն է հայտնել Հայաստանի Հանրապետությանը կոնվենցիան ստորագրելու և այս ուղղությամբ միջազգային համագործակցության խթանման ջանքերին միանալու համար։ Շրջանակային կոնվենցիան առ այսօր ստորագրել է 17, այդ թվում ԵԽ անդամ ու դիտորդ երկիր։ Հունվարի 27-ին հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի և խոնարհումի օրը Գարեգին II ծայրագույն պատրիարք և Ամենայն Հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ Միածնա էջ մայր տաճարում կատարվել է հոգեհանգստյան կարգ։ Եկեղեցականաց դասն ու ներկա հավատացյալ ժողովուրդն աղոթք են բարձրացրել առ Աստված հանուն հայրենիքի իրենց կյանքն ընծայաբերած հայոց քաջորդիների հոգիների խաղաղության ու հանգստության համար։ Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսությունը պատրաստ է Թուրքիայի դեմ դատական հայց ներկայացնել Մարդու իրավունքների եվրոպական դատարան իր պատմական նստավայրի վերաբերյալ։ Թուրքիայի Հանրապետության դեմ դատական գործընթաց հարուցվել է դեռևս 2015 թվականին, Հայոց ցեղասպանության 100-ամյակի օրը։ Նախկինում մի քանի դատարաններ մերժել էին հայցը և այն այժմ քննվում է Թուրքիայի վճռաբեկ դատարանում։ Եթե հայցը կրկին մերժվի, Կիլիկիո կաթողիկոսությունն այն կուղարկի ՄԻԵԴ վերանայման համար։ Նման հայց ներկայացնելու որոշումը կայացվել է մի քանի օր առաջ փաստաբաններ Նորա Բայրաքթարյանի, Թենյա Սիմոնյանի և Ջեմ Սոֆուօղլուի հանդիպմանը, հաղորդել է Կիլիկիա TV-ն։ Միշա Գրիգորյանն Արցախում մնացած վերջին հային է։ Ազատության հետ զրույցում արցախցի հանրային գործիչ Տիգրան Պետրոսյանը պատմել է, որ Հայաստան տեղափոխվածների մեջ ծանոթ ունի և նրա հետ կարճ զրույցում իմացել է, որ Միշա Գրիգորյանը Ստեփանակերտից դեպի Հայաստան ուղևորվող վերջին տրանսպորտից ճանապարհի կեսից հետ է գնացել։ Նա հրաժարվել է 2023 թվականին չհեռացած վերջին հայերի հետ Հայաստան գալ, որովհետև վախեցել է, որ իրեն կսպանեն, քանի որ Ռուբեն Վարդանյանի դեմ ցուցմունք է տվել ու ադրբեջանական հեռուստատեսությամբ դրական արտահայտվել Ադրբեջանի մասին։ Ասել է՝ չեմ գալիս, ինձ հայերը սպանելու են, ինչ-որ բաներ էր խոսում։ Վախենում էր, որ էստեղ իրեն սպանելու են, ոտերի տակ է ընկել թուրքերի, թուրքերը ասել են՝ եթե մնաս, մենք ենք քեզ էստեղ սպանելու։ Ասել է, թե լավ է, դուք ինձ սպանեք, ասում է, լացուկոցը դրել է, դրան նորից գցել են ավտոն, տարել են։ Տիգրան Պետրոսյանի խոսքերն է փոխանցում Ազատությունը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը հունվարի 26-ին ընտրվել է ԵԽԽՎ կանոնակարգի էթիկայի և անձեռնմխելիության հանձնաժողովի նախագահ։ Կանոնակարգի էթիկայի և անձեռնմխելիության հանձնաժողովը պատասխանատու է Վեհաժողովի կանոնակարգի լրամշակման, փոփոխման, լավարկման, պատգամավորների էթիկական վարքագծին գնահատական տալու և պատգամավորական անձեռնմխելիության հարցերի քննության համար։ Խաղաղությունը երբեք անվճար չի լինում։ Այն վճարվում է մարդկանց կյանքերով, կորուստներով և համազգային փորձով։ Իսկ թվացյալ խաղաղության համար Հայաստանը վճարեց չափազանց թանկ գին։ Շատ հայորդիներ չվերադարձան տուն, և նրանց կորուստը թողեց անջնջելի հետք մեր հիշողության մեջ։ Մինչ այսօր կան ռազմագերիներ, որոնք Բաքվի բանտերում են, իսկ շատ երիտասարդների ճակատագիր դեռևս մնում է անհայտ։ Մայր Հայաստան կուսակցության առաջնորդ Անդրանիկ Թևանյանի խոսքով, այս իշխանությունները անընդհատ շահարկում են խաղաղություն բառը, բայց դրա գինը միայն միակողմանի զիջումներն են և հազարավոր կորուստները։ Խաղաղություն չի կարող լինել այն դեպքում, երբ որ մեր տարածքների մի հատված օկուպացված է, և խաղաղություն չի կարող լինել այսօրվա իշխանության պարագայում, որովհետև իրենք գնում են անընդհատ զիջումների։ Դա ոչ թե խաղաղություն է, այլ հրադադարի խոստման դիմաց հակառակորդի պահանջների փուլային կատարում։ Դրանք տարբեր բաներ են, դրանք խաղաղություն չեն։ Պարոն Թևանյան, Արցախի հանձնումից հետո, Արցախը բռնի ուժով նվաճելուց հետո այսօր Ադրբեջանը անդադ առաջ է տանում իր խոսույթում արևմտյան Ադրբեջան թեզը իր իսկ հորինած։ Հիմա, եթե այսպես իրադրությունները համեմատենք, ստացվում է, որ Արցախը առաջին քայլն էր Հայաստանի արևմտյան Ադրբեջանի վերածման ճանապարհին, այսինքն Արցախի հանձնումից հետո, հա, այս թեզը առաջ եկավ Ադրբեջանի մոտ։ Ադրբեջանում նախկինում էլ էին խոսում, բայց այս իշխանության օրոք հաճախ են դա ասում եւ իրանք դրա հիմքերը ունեն, քանի որ տեսնում են, որ անընդհատ պատրաստակամություն կա զիջումների եւ պարզ է, որ պարտված ղեկավարը եւ այն մարդը, ով բացառապես շահագրգռված է եւ հետաքրքրված է իր սեփական աթոռն ու կաշին փրկելու հարցով, ինքը պայմանավորվելու է թշնամու հետ, որպեսզի կարողանա կեղծ խաղաղության օրակարգի անվան տակ անցկացնել իր անձնական ծրագրերը եւ հենց հիմա մենք տեսնում ենք, որ այդպես էլ կա։ Փաշինյանին աջակցում են Թուրքիան ու Ադրբեջանը եւ չեն էլ թաքցնում, որ իրենք սատարելու են նրան առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ, որովհետեւ այդպիսի գործիչ իրենք Հայաստանում ենթադրում են եւ կարծում ճիշտ են ենթադրում, որ այլևս չեն գտնելու։ Դա է պատճառը, որ իրենք մտածում են, որ այս իշխանության վերարտադրության պարագայում հնարավորություն կա նաեւ կյանքի կոչելու արևմտյան Ադրբեջան ծրագիրը։ Իրենք դրա հիմքերը ունեն, որովհետև ինչ պահանջել ստացել են մինչև հիմա, ինչը պետք է մտածեն, որ հետագայում չեն ստանա։ Պարոն Թևանյան, խաղաղության համար վճարեցինք փաստորեն ոչ միայն Արցախի, Արցախի կորստի գնով, այլ նաև հազարավոր զոհերի, ռազմագերիներ այսօր ցավոք սրտի ունենք, անհետ կորածներ, նրանց ճակատագիրն է անհայտ մնում դեռևս։ Այ այս ուղղությամբ թե վերջերս 4 ռազմագերի վերադարձվեցին, բայց դեռ շատերը մնում են Բաքվի բանտերում։ Այ այս ուղղությամբ քայլեր տեսնում եք գերիների վերադարձի։ Այն ինչ որ հիմա տեղի ունենում, գերիների վերադարձ, Ադրբեջանի տարածքով ցորեն, վառելիք ներմուծել, սրանք բոլորը PR ակցիայի շրջանակներում են եւ նպատակ ունեն աջակցել նաեւ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ինքը կարողանա ցույց տալ, որ իր այսպես կոչված խաղաղության օրակարգը առաջ է ընթանում, բայց մյուս կողմից որևէ ծպտում չկա Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ կապված, այսինքն մենք Բաքվում ունենք պատանդներ, պահվողներ եւ նրանց հաստատ բաց չեն թողնում եւ չեն թողնելու, որովհետեւ դա առևտրի առարկա է։ Ու այս առումով Նիկոլ Փաշինյանը հիմնականում PR ակցիաներ է իրականացնում, նաեւ Բաքվի աջակցությամբ, որովհետեւ բոլորը պատրաստվում են խորհրդարանական ընտրություններին։ Ուզում եմ ցույց տալ, որ Փաշինյանը խաղաղության խորհրդանիշ է, բայց Փաշինյանը միշտ է եղել պարտության եւ պատերազմի խորհրդանիշ։ Պարոն Թևանյան, այսօր նաև մի ցավալի այսպես երևույթ ենք ականատես լինում, որ մեր այն տղաները, հայորդիները, ովքեր իրենց կյանքը զոհել են, հա, հանուն հայրենիքի, նրանց այսպես հիշատակը հարգելու, նրանց արարքը արժևորելու փոխարեն մենք տեսնում ենք, որ շատ հաճախ այն ծնողները, ովքեր իրենց դժգոհությունն են հայտնում այս իշխանությունների, նրանց վարած քաղաքականության հետ կապված, այդ ծնողները, նրանց մի մասը այսօր տեսնում ենք բանտերում է, մի մասը ճնշումների է ենթարկվում, քրեական ինչ-որ գործեր կան հարուցված նրանց նկատմամբ։ Այս իշխանությունը ինքը փարիսեցիական եւ դեմագոգիկ բնույթ ունի։ Օրինակ այսօր հայտարարել են, ասենք, հիշատակի օր, բայց իրենք իրենց պատճառով տեղի ունեցավ պատերազմ, պարտվեցին այդ պատերազմում, տարբեր վարկածներ կան թե ինչու, իրենք բերեցին զոհերը, ավերածություններ եւ հիմա կոկորդիլոսի արցունքներ են թափում այդ ամենի համար։ Սա իրենց ոճն է, սա իրենց ոճն է, փարիսեցիությունը, այսինքն մի կողմից խոսել, որ մենք հարգում ենք զոհերին, մյուս կողմից նրանց ծնողներին հետապնդել, մի կողմից հայտարարել, որ իրենք ենթադրենք Արցախի ինքնորոշման համար են պայքարելու, բայց հետո հայտարարել, որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Այսինքն այդ դեմագոգիկ երկերեսանի եւ փարիսեցիական բնույթը հենց ցույց է տալիս, թե ինչ է իրենից իրականում ներկայացնում այս իշխանությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանիելյանն էլ մեզ հետ զրույցում հարց է բարձրացնում. ում վրա է հույսը դրել Հայաստանը՝ բռնապետ Ալիևի, ով իր որևէ խոստում չի կատարել, իսկ նրա նախկինում տված բոլոր խոստումներն ու ստորագրած փաստաթղթերը փաստացի խախտվել են։ Այս ժամանակահատվածը ճիշտ է, ակտիվ ռազմական գործողություններ չկան, բայց մինչև 20 թվականը նորից էլի մի ժամանակաշրջան կար, եթե չեմ սխալվում, տարուց ավել, որ էլի սահմանին կրակոցներ չեղավ, բայց դա չխանգարեց, որ 20 թվին ագրեսիա իրականացնի, դա չխանգարեց, որ Արցախում նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո էլի Ադրբեջանը հարձակվի, էթնիկ զտում, ցեղասպանություն անի։ Այսինքն բոլոր այդ թեզերը, թե իբր Ալիևը այլևս խաղաղություն ա ձգտում, դա հիմարություն ա, որևէ նման բան չկա եւ Ադրբեջանի նպատակը մեկն ա, կրկնում եմ, Հայաստան պետության քայքայումն ու փլուզումն ա։ Եվ միակ երաշխիքը դա ուժեղ պետություն ունենալն ա, ուժեղ բանակ ունենալն ա, եւ այսօր անգամ այն երկրները, որ այդքան էլ չեն մտածել ուժեղ բանակ ունենալու, ռազմական ծախսերը մեծացնելու, այսօր տեսնում ենք նույն Եվրոպայում կամ այլ երկրներում ինչքան են մեծացնում իրենց ռազմական ծախսերը։ Այս պարագայում Հայաստանի ռազմական ծախսերը կրճատվում են, Ադրբեջանի ռազմական ծախսերը ավելանում են։ Հայաստանը խոսում է խաղաղության մասին, Ադրբեջանը նկրտումներ ունի Հայաստանի Հանրապետության տարածքների վրա։ Ադրբեջանական զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներում են եւ Ադրբեջանը չի պատրաստվում այդ սուվերեն տարածքներից հետ գնա, ավելին, ամրաշինական աշխատանքներ ա կատարում այն օկուպացված տարածքներում, որտեղից որ պիտի իրենց ասելով մոտ տարի ու կես առաջ ասում են ադրբեջանական զորքերը հետ ա քաշվելու։ Ադրբեջանում գտնվում ա ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ այլ գերիվարված անձինք, որոնց ապագայի մասին որևէ մի հստակ բացատրություն չի տրվում։ Այսինքն այս ամեն ինչի մեջ, նաև վերոնշածս, նաև անհայտության մեջ գտնվող անձանց ճակատագրի հետ կապված եւ այլ հարցերով հիմա որտեղ եք դուք այդտեղ խաղաղություն տեսնում։ Վրաստանի նախկին վարչապետ Գեորգի Գախարիան ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պատմական խաղաղության ուղղությամբ կատարված նշանակալի քայլը։ Միաժամանակ նա խստորեն քննադատել է Թբիլիսիի ներկայիս կառավարությանը, իր խոսքով Վրաստանին ռազմավարական մեկուսացման մղելու համար։ Նախկին վարչապետը շնորհավորել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին պատմական խաղաղության ուղղությամբ վերջերս արձանագրված հանգրվանի կապակցությամբ, ընդգծելով, որ այս առաջընթացը հնարավոր է դարձել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի առաջնորդության եւ ներգրավվածության շնորհիվ։ Վերջինս պնդել է, որ ԱՄՆ-ի կայուն ներգրավվածությունը Հարավային Կովկասում մնում է կենսական տարածաշրջանային խաղաղության, անվտանգության եւ բարգավաճման համար, հատկապես այն ժամանակ, երբ երկրները ակտիվորեն վերադասավորվում են նոր աշխարհակարգում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը նմանակել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, կրելով արևային ակնոցներ։ Սթարմերը կիսվել է Political Party Live շոուի մի հատվածով, որտեղ նա արևային ակնոցներով արտասանել է ֆրանսերեն «Bonjour» բառը։ Սթարմերը նշել է Մակրոնի էջը եւ գրել. «Խոսիր ինձ հետ, Գուս»։ Այս արտահայտությունը հղում է Top Gun ֆիլմին, որի գլխավոր հերոսը կրում է նմանատիպ ակնոց։ Հանրապետություն կուսակցությունը մասնակցելու է առաջիկա խորհրդարանական ընտրություններին եւ կողմնորոշված է վարչապետի թեկնածուի ընտրության հարցում։ Կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը սոցցանցում հայտնել է, որ վարչապետի թեկնածուն ինքն է լինելու, որովհետեւ կարծում է, որ Հայաստանի Հանրապետության խորհրդարանում պետք է լինի ամբողջությամբ արևմտյան արժեքները պաշտպանող քաղաքական ուժ կամ ուժի ներկայացուցիչ։ ԵԽԽՎ-ն մտահոգություն է հայտնել եկեղեցու որոշ հոգևորականների իշխանությունը բռնազավթելու ծրագրերի մասին տեղեկությունների առնչությամբ, հայտարարել է ԵԽԽՎ նորընտիր փոխնախագահ, Ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Ստրասբուրգում ընդունվել է ԵԽԽՎ վեհաժողովի մոնիտորինգի ընթացակարգի առաջընթացը։ Բանաձևը, որտեղ Հայաստանին վերաբերող հատվածում, ի թիվս այլնի, վեհաժողովը խորը մտահոգություն է հայտնել եկեղեցու մի քանի հոգևորականների կողմից իշխանությունը բռնազավթելու ծրագրերի մասին տեղեկությունների առնչությամբ, իսկ Ադրբեջանին վերաբերող հատվածում, ի թիվս այլնի, կոչ է արվում ազատ արձակել այնտեղ պահվող բոլոր հայերին, նշել է Ռուբեն Ռուբինյանը։ ԴՈԿ կուսակցության ղեկավար Վարդան Ղուկասյանի տելեգրամյան ալիքում հայտարարություն է տարածվել, որում ասվում է. «Մեկ անգամ եւս հայտարարում եմ բոլոր նրանց համար, ովքեր մեկ անգամից չեն հասկանում։ Պարոն Բաղդասարյանը հանդիսանում է ԴՈԿ կուսակցության, իսկ ընտրությունների ժամանակ ԴՈԿ դաշինքի գլխավոր շտաբի պետը, ինչի մասին արդեն պայմանավորվել ենք դաշինքի մասնակից մյուս կուսակցությունների հետ։ Նախընտրական բոլոր հարցերով մինչև իմ դուրս գալը բացառապես զբաղվում է նա։ Ինչ վերաբերվում է ԴՈԿ կուսակցության նախագահին նախընտրական գործառույթներից հեռացնելը, ապա դա պարոն Բաղդասարյանի տիրույթում է, եւ ես իրեն անվերապահորեն վստահում եմ։ ԴՈԿ կուսակցության նախագահին էլ հանձնարարում եմ օրենքով սահմանված կարգով հրավիրել համագումար, քանի որ օրենքի փոփոխությունից հետո անհրաժեշտ է կուսակցության կանոնադրության փոփոխություններ կատարել, քննարկել նախագահի այս տարիների հաշվետվությունը, անհրաժեշտության դեպքում ներկայացնել համագումարին դաշինքով գնալու, նախընտրական ցուցակի եւ այլ լրացուցիչ հարցեր», ասված է հայտարարությունում։ Նորմալ է Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերություններ ունենալը, եթե դա քաղաքական չէ եւ մեր քթից չի գալու, եւ եթե խնդիրները լուծված են։ Այս մասին Եվրամեդիա 24-ի Պրոյեկտ հաղորդման շրջանակում ասել է Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը։ Նրա կարծիքով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների նման զարգացումներն ինքնանպատակ չեն։ Եւ եթե խնդիրները լուծված են, հասկանում եք, եթե դուք ունեք գերիներ եւ ունես 300 քառակուսի մետր տարածք, որը մեր քարտեզում չէ այսօր իրականում, դու ում հետ ես առևտուր անում եւ գնում ես Դավոսնում շնորհակալություն հայտնում, անարժանապատվորեն, նվաստացած, որ բոլորիս արժանապատվությունը կպնում է այս ամենը։ Էլի արա առևտուր, էլի պայմանագրեր կնքի, բայց երբ որ լուծված է հիմնական խաղաղության հետ կապված խնդիրները, կոնկրետ գոնե երկու պարզ խնդիր ես ասում եմ, մեկը գերիներն են, մեկը տարածքային ամբողջականության խնդիր, որից հետո գնա արա, ով ասում, բայց ոչ այս պայմանում, երբ որ դեռ ինքը քո առաջ ունի ցուցակ քաղաքական պահանջների, ցուցակ սահմանադրություն, հռչակագիր, տարածքներ, ադրբեջանցիների վերադարձ եւ այլն եւ այլն, մի ամբողջ ցուցակ, եւ այդ ցուցակի դեպքում դու պարլամենտում հայտարարում ես, բառերը կրկնում ես, անվերապահորեն եւ միանշանակ մենք միանում ենք Ադրբեջանի էլեկտրական համակարգին։ Բա ամոթ չի, բա խայտառակություն չի։ ԱՄՆ-ն պատրաստ է Ուկրաինային տրամադրել անվտանգության երաշխիքներ, եթե Կիևը համաձայնի խաղաղ համաձայնագրի, որը կներառի մի շարք տարածքային զիջումներ։ Այս մասին հայտնում է բրիտանական Financial Times թերթը, հղում անելով իր աղբյուրներին։ Թերթի տվյալներով անվտանգության երաշխիքներից բացի Վաշինգտոնը նաև պատրաստ է ավելացնել Ուկրաինային զենքի մատակարարումները, եթե Վոլոդիմիր Զելենսկին համաձայնի տարածքային զիջումների։ Անանուն պաշտոնյաների խոսքով ԱՄՆ-ի ենթադրյալ պարտավորությունները հավանաբար կներառեն խոստում, որ այդ երաշխիքները կարող են արտացոլել ՆԱՏՕ-ի հիմնադիր պայմանագրի 5-րդ հոդվածը, որը վերաբերում է հավաքական պաշտպանության սկզբունքին։ Միևնույն ժամանակ, ինչպես ընդգծել է թերթը, այդ խոստումը ներկայումս թվում է չափազանց անորոշ։ Ամերիկացի պաշտոնյաները հայտարարել են, որ Վաշինգտոնի առաջարկը անվերջ չի մնա քննարկման օրակարգում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ԱՄՆ-ն մեծ ուժեր է կուտակել Իրանի մոտակայքում և վստահություն է հայտնել Թեհրանի երկխոսության պատրաստակամության հարցում։ Մենք Իրանի մոտակայքում ունենք մեծ նավատորմ, ավելի մեծ, քան ամերիկյան ուժերը գտնվում էին Վենեսուելայի մոտակայքում։ Նրանք բազմիցս զանգահարել են, նրանք ուզում են խոսել, ասել է ամերիկացի առաջնորդը Axios-ին տված հարցազրույցում։ Ինչպես նշվում է հրապարակման մեջ, Թրամփը չի մանրամասնել, թե ինչ հետագա գործողություններ է մտադիր ձեռնարկել Իրանի հարցում։ Նա կարծում է, որ հանրապետությունում իրավիճակը փոփոխական վիճակում է։ Վաշինգտոնի վարչակազմի պաշտոնյաները այս շաբաթ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին կներկայացնեն նոր առաջարկներ Իրանի դեմ ռազմական ուժի հնարավոր կիրառման վերաբերյալ, հաղորդում է Axios-ը։ Այս ամսվա սկզբին Թրամփը մոտ էր Իրանի տարածքում հարվածներ հասցնելու հրաման տալուն, ի պատասխան երկրում տեղի ունեցող բողոքի ցույցերի, հայտնել են աղբյուրները։ Փոխարենը նա հետաձգեց որոշումը՝ միաժամանակ ռազմական ուժեր տեղակայելով տարածաշրջանում, բացատրել է պորտալը։ Սպիտակ տան պաշտոնյանները նշում են, որ հարվածների հնարավորությունները դեռևս քննարկվում են, չնայած Իրանում բողոքի ցույցերը մեծ մասամբ ճնշվել են, նշվում է հրատարակության մեջ։ Պորտալի աղբյուրները նշել են, որ Թրամփը դեռևս վերջնական որոշում չի կայացրել Իրանի դեմ հարվածներ հասցնելու հնարավորության վերաբերյալ։ Լեհաստանն ու Բալթյան երկրները ինչ-որ պատճառներով մշտապես վախենում են Ռուսաստանից։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նշել է, որ աշխարհում կան երկրներ, որոնց հետ Ռուսաստանը դարեր շարունակ ունեցել է բարեկամական զգացմունքների պակաս։ Վերցնենք օրինակ Լեհաստանը։ Լեհաստանի հետ մենք իսկապես խնդիրներ ունենք։ Բալթյան երկրների հետ նույնպես իրական խնդիրներ կան։ Նրանք անընդհատ ինչ-որ պատճառով մեզանից վախենում են։ Եվ այնտեղ իշխանության եկող բոլորը պարզապես սկսում են մոլեգին կերպով ատել Ռուսաստանն ու ռուսներին, ընդգծել է Պեսկովը։ Ճապոնիայի վարչապետ Սանաե Տակաիտին մեկնաբանելով Չինաստանի, Ռուսաստանի և ԿԺԴՀ-ի միջև մերձեցումը հայտարարել է, որ բոլոր երեք երկրներն էլ միջուկային տերություններ են, չնայած այն հանգամանքին, որ պաշտոնական Տոկիոն չի ճանաչում Հյուսիսային Կորեան որպես միջուկային զենք ունեցող պետություն։ Վերջինս նշել է, որ Պեկինի, Մոսկվայի և Փհենյանի միջև հարաբերությունները գնալով ավելի են սերտանում։ Բոլորն էլ միջուկային պետություններ են, հավելել է վարչապետը։ Արաբական Միացյալ Էմիրությունների արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ թույլ չի տա, որ իր օդային, ցամաքային եւ ջրային տարածքները օգտագործվեն Իրանի դեմ որևէ ռազմական գործողության համար։ Ամեն որևէ լոգիստիկ աջակցություն չի ցուցաբերի նման գործողություններին, նշված է հայտարարության մեջ։ Ըստ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու, իր երկրի համար ԱՄՆ-ի անվտանգության երաշխիքները լիովին համաձայնեցված են։ Փաստաթուղթը 100%-ով պատրաստ է եւ մենք սպասում ենք, որ մեր գործընկերները հաստատեն դրա ստորագրման ամսաթիվն ու վայրը, ասել է նախագահը։ Անվտանգության երաշխիքների վերաբերյալ փաստաթուղթը այնուհետև կուղարկվի ԱՄՆ Կոնգրես եւ Գերագույն Ռադա վավերացման, հավելել է Ուկրաինայի առաջնորդը։ Զելենսկին նաև նշել է, որ Աբու Դաբիի եռակողմ բանակցություններում քննարկվել են 20 կետից բաղկացած ծրագիր և խնդրահարույց հարցեր, և ընդգծել, որ Ուկրաինայի դիրքորոշումը Դոնբասի հարցում չի փոխվել։ Ռուսաստանի Դաշնությանը խնդրում են դադարեցնել Ուկրաինայի ենթակառուցվածքներին հարվածելը, սակայն Ռուսաստանի դեմ անօդաչու թռչող սարքերի հարձակումները շարունակվում են։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Լենինգրադի մարզի ղեկավար Ալեքսանդր Դրոզդենկոյի հետ հանդիպման ժամանակ։ Զրույցի ընթացքում մարզի ղեկավարը նշել է, որ տարածաշրջանում ավարտվել է անօդաչու թռչող սարքերի հարձակումներից պաշտպանվելու նպատակով 17 օբյեկտներից 16-ի շինարարությունը։ Վերջինս ընդգծել է, որ անօդաչու թռչող սարքերի հարձակումները դեռևս շարունակվում են։ Այո, իսկ մեզ խնդրում են չանել դա, ասել է Պուտինը։ ԱՄՆ ռազմաօդային ուժերի C-17A Globemaster 3 ռազմական տրանսպորտային ինքնաթիռները Տեխասի Ռոբերտ Գրեյ օդանավակայանից բեռներ են տեղափոխում Մերձավոր Արևելք։ Բազայում տեղակայված են Պատրիոտ հակաօդային պաշտպանության հրթիռային համակարգեր և THAAD հակահրթիռային համակարգեր, որոնք նախատեսված են բալիստիկ հրթիռները որսալու համար։ Ավիացիայի տվյալների համաձայն, ԱՄՆ ռազմական տրանսպորտային ինքնաթիռները վերջին 48 ժամվա ընթացքում կատարել են 6 թռիչք։ Դրանց թվում են Հորդանանի Մուվաֆակ Սալթի ավիաբազա թռիչքները և Սաուդյան Արաբիայի Արքայազն Սուլթան ավիաբազա թռիչքը։ Իրանը կոշտ պատասխան կտա ցանկացած արտաքին ագրեսիայի։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ Իրանը Իսլամական Հանրապետությունը վստահ է իր կարողությունների մեջ և հաշվի առնելով նախորդ փորձը, մասնավորապես 2025 թվականի հունիսյան հերոսական մարտերը, համապարփակ և ջախջախիչ պատասխան կտա ցանկացած ագրեսիայի, ասել է նա մամուլի ասուլիսի ժամանակ։ Եղանակը առաջիկա օրերին։ Հայաստանի Հանրապետության տարածքում այսօր և վաղը ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Առաջիկա գիշերը առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն, քամին կլինի հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Այսօր Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում, Արագածոտնի և Կոտայքի նախալեռներում, Արարատյան դաշտում սպասվում է մառախուղ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 28-ից 31-ին, ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Երևան քաղաքում նույնպես այսօր և վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, բայց մառախուղ կլինի։ Առաջիկա գիշերը սպասվում է ձյուն։